Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, բարև Հայաստան։ Ժողովուրդ ջան, այսօրվա իմ լայվը երևի կարճ կլինի։ Ես այսօր ճիշտ ասած մտադիր չէի լայվ անելու, բայց որոշեցի անեմ որտեվ աչքովս ընկավ Facebook-ում մի պահ տեսահոլովակ, որ վարչապետը ժողովրդի մեջ է ու ինչ-որ մի կին հատ-հատ թվում է, թե ուզում է ապացուցի ու հատ-հատ տարեթվերով թվում է, թե ոնց է Փաշինյանը Արցախը տվել։ Հիմա հատկապես շատ եմ ուզում, որ տարածեք, որ հասնի նաև այդ կնոջը, որ ինքն էլ իմանա, չնայած ես գիտեմ, որ ինքը լավ էլ գիտի, ուղղակի բուռը դրել են ինչ-որ պետք է, կամ կրծքերի արանքը ուղարկել են, կամ մի ուրիշ տեղ խցկել են, ուղարկել են, որ ուղղակի իր էշխելքով ելույթ ունենա, իբր չգիտեմ ինչա ուզում դրանով ասի, իբր հեսա Փաշինյանը լեզուն կուլ կգնար ու պատասխան չեր ունենա իրան, ինքը կհռչակվեր հերոսուհի, մի զորեղկին, իսկ իրան ուղարկողները ժողովրդի աչքին կբարձրանեն, բայց տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ Հիմա լսի, այ անգիրարած տեքստը անգիրարած, բայց անգրագետ ականջներով ծապ տվող տիկին։ Լսի ամբողջ պատմությունը։ Այսօր ժողովուրդ ջան, նախ ուզում եմ ներողություն խնդրել, անցած լայվի ժամանակ ես ասել եմ 21 թիվ, ուղղակի խոսքս ոչ թե 21 թվի մասին, այլ 91 թվի մասին է։ Ժողովուրդ ջան, ուղղակի գիտեք ինչի տենց ստացվեց, որտեղ ուղեղս մեջ նաև 21 թիվներ, ես ուզում եի 21-ից սկսել ամբողջ պատմությունը, թե ոնց է Ղարաբաղը հայտնվել Ադրբեջանի կազմում, բայց քանի որ այդտեղ շատ կարևոր պահ կար, որը ուզում էի նշել, որը վերաբերվում էր հենց բանակցություններին, դրա համար վերջից եկա, սենց ասեմ, սկսեցի 91-ից, բայց քանի որ ուղեղիս մեջ անդադ այդ 21-ն էր պտտվում, դրա համար շփոթել 21 եմ ասել, վերջում իհարկե ուղղել եմ ինձ, բայց կներեք ձեզ թյուրիմացիան մեջ գցելու համար, այսօր խոսեմ 21 թվից, իհարկե 91 թվին այդքան մանրամասն չեմ անդրադառնա, բայց էլի կանդրադառնամ։ Ժողովուրդ ջան, ուրեմն Արցախը բոլորս էլ գիտենք ու պատմության մեջ նաև պատմական գրքերում, պատմական հոդվածներում նշված է, որ Արցախը եղել է հայքի տարածքում շատ վաղուց, մեր թվարկությունից առաջ։ Իհարկե ունեցել է տարբեր անուններ, ժամանակի ընթացքում փոփոխվել են այդ անունները ու վերջին անունը եղել է ընդունված է եղել, բոլորս իմացել ենք Արցախ։ Ժողովուրդ ջան, ուրեմն չեմ ուզում այդ շատ հին շրջանից գալ, ուզում եմ գալ 18 թվից։ 18 թվին, 1918 թվին Արցախը եղել է տարածքային միավոր, անկախ միավոր, տարածքային, ոչ մեկի չպատկանել, մինչև այդ մի քանի անգամ թուրքերին ու նոր որպես ազգ, այդտեղ բնագրված, գոյացած, իրանց անուն տված, իբր պետության, իբր ժողովուրդ ջան, դրանք պետություն են դարձել խորհրդային միության մեջ մտնելուց հետո, իրականում մի սենց
ազգախումբ հավաքվել այդտեղ իրանց անվանելին Ադրբեջան, որը հովանավորվել է Թուրքիայի կողմից։ Նրանք մի քանի անգամ այդ պատմության ընթացքում սկսած թուրքերից, պարսիկներից մի քանի անգամ գրավել են Արցախը, բայց Արցախը ազատագրական պայքար է մղել ու ազատագրվել է, ժողովուրդ ջան։ Այդ շրջանում Արցախը եղել է անկախ միավոր, բայց նորից այս նոր ազգագոյացությունը, որը իրան անվանել է Ադրբեջան եւ իրանց անվանել են ադրբեջանցիներ, թուրքական զորքի օգնությամբ սրանց զորքերը 1918 թվին մտել են նորից, որպեսի գրավեն Արցախը։ Արցախը իհարկե պայքարել է իր ունեցած զորքով, բայց Արցախը իր ունեցած զորքով այս երկու գարշելի պետությանը, այս երկու գարշելի պետության զորքին չէր կարող դիմադրել։ Դրա համար ստիպված օգնություն են խնդրում Հայաստանից գնում է դրոն իր զինվորներով, զորքով եւ Անդրանիկ Օզանյանը, որ արդեն արևմտյան Հայաստանից անցել էր արևելյան Հայաստան, բայց զորքը չէր ցրել, ուներ զորք ու դրոն։ Միակ դաշնակը երևի, որ դեմ է եղել, ռուսների հետ չի եղել, ժողովուրդ ջան, որովհետև դրոն եղել է նաև երբ որ այդ հայրենականի փրթել երկրորդ համաշխարհային ժամանակ դրոն եղել է գերմանացիների հետ ու համակենտրոնացման ճամբարում կարելի է ասել, որ փրկել է շատ հայերի կյանք, հավաքելով իր շուրջը։ Իհարկե այդ հայերին, ովքեր հետ են եկել Սովետ միություն, հայտնաբերել են, դատել են, խոշտանգել են, բայց այդ համակենտրոնացման ճամբարում դրոն հայերին հավաքել է իր շուրջը, ուզում եմ ասել, որ ռուսների կողմից չի եղել, գերմանացիների կողմն է անցնել, գերմանացիների կողմից է եղել ու ճիշտ է արել, որովհետև սրանք ավելի ֆաշիստ դուրս եկան գերմանացիներից։ Դրա համար եմ ասում, ճիշտ է արել։ Ժողովուրդ ջան, ուրեմն իրանց օգնությամբ իրանց դուրս են գցում ընտեղից թուրքական ու ադրբեջանական զորքը։ Դուրս են գցում։ Բայց այդ ժամանակ արդեն Ադրբեջանում էլ, Հայաստանում էլ, բոլոր տեղերում արդեն ռուսները ցեցը գցել էին, որ դաշնակ, մենշևիկ, բոլշևիկ, այսինքն խառը վիճակ էր։ Եվ գալիս է այն պահը, որ 11-րդ այդ կարմիր բանակը մտնում ու զավթում է բոլոր տարածքները, առիթից օգտվելով նույն քաղաքականությունն է, ժողովուրդ նայեք, չի փոխվել, 100 տարի անցել է ավել, չի փոխվել, Թուրքիային առիթ են տվել, բզել են, որ մտնի այդ տարածաշրջան, հետո իրանք եկել ազատագրել են ու տիրացել են, նույն բանը արել են այն ժամանակ ու անում են հիմա, շարունակում են հիմա, նույն քաղաքականությունն է, եկել են 11-րդ բանակը ներխուժում է ու գրավում է, արդեն դիմում են այդ նորաստեղծ խորհրդային միությանը, որ Արցախը իր հերթին է դիմում, Հայաստանը իր հերթին է դիմում ու մինչև այդ Արցախը դիմում է, որ Հայաստանի մտնի Հայաստանի կազմի մեջ ու դառնա կազմի Հայաստանի մի մաս, Հայաստանը ընդունում է Արցախը, դուրս է գալիս, որ Արցախը ու Հայաստանը միասին են մտնում խորհրդային, Հայաստանը մի քիչ ավելի շուտ, Արցախը մի քիչ ավելի ուշ,
մտնում են, Հայաստանը ընդունում է Արցախի դիմումը, հաստատում է, որ Արցախը Հայաստանի մաս է, ու Արցախն էլ է մտնում խորհրդային միության կազմի մեջ, Հայաստանի հետ, Հայաստանի կազմում, հասկանում եք ժողովուրդ ջան, մտնում է Հայաստանի կազմ, որպես կարողանա մտնի խորհրդային միություն, մտնում է խորհրդային միության կազմի մեջ ու Հայաստանի կազմում, ժողովուրդ ջան, մինչև 21 թվի հունիսը, 20-ից 21 թվի հունիսը, Արցախը եղել է Հայաստանի կազմում, եղել է համարվել է Հայաստանի անբաժանելի մաս, հիմա տեսեք ինչա կատարվել հետո, 21 թվի Անդրկովկասում կազմավորվում է Անդրկովկասյան բյուրո, կոմունիստների բյուրո, կոմունիստական բյուրո, որը պիտի զբաղվեր Անդրկովկասյան երկրների հարցերով, հունիսին Հայաստանը, Հայաստանի կառավարությունը, խորհրդային այդ կառավարությունը, Գերագույն խորհուրդը հանձնարարական է ստանում, որ վերանայի Արցախի Հայաստանին պատկանելության հարցը, այդ ժամանակ Գերագույն խորհրդի նախագահն լինում է Միասնիկյանը, Ալեքսանդր Միասնիկյանը, նիստ են գումարում, վերանայում են, հաստատում են, որ Հայաստանը Արցախին ընդունել է Հայաստանի կազմ Արցախի կառավարության խնդրանքով, դրա հիման վրա, այսինքն Արցախի համաձայնությամբ, ու այդ որոշումը ուղարկում է Անդրկովկասյան բյուրո, բյուրոն քննարկում են այդ հարցը, որոշում են կայացնում Հայաստանի օգտին, դրան դեմը դա լինում է 1921 թվականի հուլիսի 4-ին, մոտավորապես մեկ ամիս հետո, Հայաստանի Գերագույն խորհրդի որոշումից մեկ ամիս հետո, այդ որոշումը եղել էր մինչև դա, բայց վերահաստատում են ու ուղարկում են նորից Անդրկովկասի բյուրո, այս բյուրոյում հուլիսի 4-ին քննարկում են նիստում, հուլիսի 4-ին նիստում քննարկում են այդ հարցը ու որոշում են թողնել Արցախը Հայաստանի կազմում, համարում են Արցախը Հայաստանի անբաժանելի մաս, բայց երևում է Կրեմլում չեն քնում այդ գիշեր, որովհետև համաձայն չի լինում, Նարիմանովը վետոյա դնում, հիմիկվա լեզվով ասած վետոյա դնում, այսինքն չի համաձայնվում Անդրկովկասյան բյուրոյի որոշման հետ, բյուրոն որոշում է, որ այս հարցը, քանի որ վիճելի է, բյուրոյի անդամ երկրներից մեկը վետոյա դնում, չի համաձայնվում, ուրեմն կուղարկենք Մոսկվա, թող Մոսկվայում քննարկվի այս հարցը, բայց մինչև բյուրոն կուղարկեր Մոսկվա, ուրեմն քանի որ Նարիմանովը ժամանակ չի կորցրել, դիմել է խորհրդային միության Գերագույն խորհուրդ անմիջապես, կամ գնացել է, կամ մարտահրավեր չգիտեմ, կամ ոնց է հայտնել այնտեղ, ուրեմն Ստալինի անմիջական միջնորդությամբ, Սիֆիլիցիկ Լենինի գիտությամբ, մարդակեր, մարդասպան Բորենի, Ստալինի անմիջական մասնակցությամբ հաջորդ օրը հուլիսի 5-ին Անդրկովկասյան բյուրոն գումարում է արտահերթ նիստ, որտեղ ասում են Ստալինի անմիջական միջնորդությամբ,
գյուրոն ընդունում է նոր որոշում, որ Արցախը տալիս են Ադրբեջանին, մտցնում են Ադրբեջանի ԽՍՀՄ-ի կազմի մեջ, այսինքն Խորհրդային Միության Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության կազմի մեջ։ Դրա դեմ բողոքում է Հայաստանի կառավարությունը, բայց Հայաստանի կառավարության բողոքին պատասխանում են, որ այսինքն բողոքում է ինչ հիմքով մեզանից խլեցիք, տվեցիք Ադրբեջանին, թե որը տեղ ապրում է 94% հայեր, 6% միայն ադրբեջանցիներ, ժողովուրդ ջան, ու ինչ է լինում դրանց պատասխանը, որ մենք ուզում ենք, որ մուսուլման և քրիստոնյա ժողովուրդները սովորեն կողքի ապրել և հետո որպեսզի ավելի հեշտ լինի վերին ու ներքին Արցախների կապի հարցը։ Բլեֆ, նագլի, նախալ, լկտի ձևով վերցնում են Հայաստանից ու տալիս են Ադրբեջանին, ժողովուրդ ջան։ Էդ օրվանից Արցախը, բայց տալիս են ինքնավարություն, Արցախի ինքնավարություն, մինչև 1987 թվի այդ ընդվզումները, այդ Արցախյան շարժման սկիզբը, Արցախը եղել է Ադրբեջանի անբաժանելի մաս ըստ Անդրկովկասի կոմունիստական գերագույն խորհրդի այդ ընդհանուր որոշման։ Իհարկե հետո նրանք իրանց մոտ վավերացրել են այդ որոշումը, հաստատել են, պնդել են, համարել են Արցախը, որ Նարիմանովը համաձայն չի եղել, գիտեք ոնց է դիմել, որ դա իրանց պատմական հողն է, բայց Արցախը երբեք իրանց պատմական հողը չի եղել, Արցախը եղել է առանձին միավոր, եղել է ուղղակի պատմության մեջ, կարճ ժամանակահատված, կարճ պահեր, որ Արցախին տիրել են թուրքերը, մի կարճ ժամանակաշրջան իրանք, շատ կարճ ժամանակաշրջան, պարսիկները, բայց Արցախը ազատագրական պայքարով դուրս է եկել դրանց տիրապետության տակից ու 1918 թվականին Արցախը եղել է, 18 թվականից եղել է անկախ տարածքային միավոր։ Ուղղակի սրանք այդ պատճառաբանությամբ լավություն են արել իրանց ցեղակիցներին ու Արցախը մտցրել են Ադրբեջանի կազմ։ Ինչի համար եմ ասում ցեղակիցներին, ժողովուրդ ջան, հիմա մի կարճ անդրադառնամ դրանց ծագմանը, ռուս ազգի ծագմանը, որպեսզի դուք իմանաք, որտեղից է գալիս այդ կողմնապահությունը և որտեղից է գալիս սերը դրանց, անսահման սերը ադրբեջանցիների ու թուրքերի նկատմամբ, հատկապես ադրբեջանցիների։ Սրանք սկզբում եղել են սլավոններ, առաջինը եղել է Կիևյան Ռուսյան, ապրել են հին սլավոններ, բայց մի քանի իշխաններ, չգիտեմ, Վլադիսլավ իշխանի հետ չհամակերպվելով, համաձայն չլինելու հետևանքով, թե ոնց չկանի, որ այն ժամանակ եղել է ճորտատիրական կարգեր, դուրս են գալիս Կիևյան Ռուսիայի տարածքից, շարժվում են դեպի Ուրալ, իրանց ճորտերով, իրանց ընտանիքներով, ժողովուրդ ջան, իսկ այդ տարածքներում թափառում էին մոնղոլ թաթարական ցեղերը։ Այդ ընթացքում մինչև
տեղավորվել է, մինչև համախմբվել է, մինչև բազմանալ է, այդ ընթացքում սրանք ձուլվել են, կարելի ասել, այս մողոլ թաթարական ազգերի հետ, գոյացել է այդ դրանց այդ իրար հետ շփումից նոր ազգ, ռուս։ Գիտենք, որ այս ադրբեջան կոչվածներն են, ադրբեջանցի կոչվածներն են թաթարներ, որոնք ապրել են Իրանի տարածքում, իսկ սրանք այդ տափաստաններում թափառող թաթարներն էին, մողոլ թաթարները, չեղավ, որ դրանց մեջ գենետիկ կապ կա, ժողովուրդ ջան, եղավ, չէ, այդ դրա համար եմ ասում, իրանց ազգակիցների, գոյանում է ռուս ազգը, կառուցում են, բազմանում են, կառուցում են այդ Մոսկվան, իրանց մայրաքաղաք ստեղծում են պետություն, այսինքն այդ իրանց գլխում է էլի եղել պետություն, բայց իրականում դրանք տենց էլ պետություն չդարձան, իրանց այդ գենետիկան թույլ չտվեց, որ իրանք պետություն դառնան, մի խոսքով իրանց հայտարարում են պետություն, իսկ Ուկրաինայում Ուկրաինան համարում են ծայրամաս, այսինքն, որ մեկնաբանում ես, թարգմանում ես այդ բառը, այդ ինքնին Ուկրաինա, այդ նշանակում է ծայրամաս, հասկանում եք, ժողովուրդ ջան, բայց ուկրաինացիները մաքուր սլավոններ են, այդտեղից է գալիս դրանց տարբերությունը, ախր ես ասում եմ, շատ մեծ հսկայական տարբերություն կա ուկրաինացիների ու ռուսների մեջ, չեսել է ամեմատի, նրանց կուլտուրան, նրանց պահելաձևը, նրանց ապրելակերպը, լրիվ ուրիշ է սրանցից, ահա որ ձևով տարբեր է, ժողովուրդ, ես եղել եմ և ընդեղ, շփվել եմ երկու ժողովուրդների հետ էլ, ահա որ զգալի է այդ տարբերությունը, ուկրաինացիները մաքուր սլավոններ են, հին սլավոններ են, ժողովուրդ ջան, ու մի քանի, լավ, հիմա նորից հետ գանք Արցախի պատմությանը, ուղղակի ես ուզում էի ձեզ ասել, որտեղից է գալիս դրանց այդ սերը, այդ ջերմությունը, այդ ազգերի, ու ատելությունը հայերի նկատմամբ, ժողովուրդ ջան, ուրեմն մինչև 1987 թիվը Արցախը եղել է Ադրբեջանի կազմում ինքնավար հանրապետություն, մի քանի անգամ Արցախի ինքնավար հանրապետությունը տարբեր ժամանակներ դիմել է Խորհրդային Միության Գերագույն խորհրդին խնդրանքով, որ ուզում են դուրս գալ Ադրբեջանի կազմից և մտնել Հայաստանի կազմ, որովհետև մեծամասնությունը բնակչության հայեր են և էթնիկ հայեր, 94%-ը 6%-ն է եղել ադրբեջանցիներ, հետագայում աճել է 12%-ը, բայց միևնույնն է 88-ը եղել են հայեր, ժողովուրդ ջան, բայց մերժվել են, 1987 թվին արդեն պարզ էր, շատերը արդեն գիտեին, հասկանում էին, որ Սովետ միությունը փուլ է գալիս, բլվելու է, դրան լավատեղ, իհարկե կագեբեն բոլորից լավ գիտեր, դրա համար Փարիզում այդ նույն թվականին գումարվում է դաշնակների համագումար Փարիզում, որին մասնակցում էին եկեղեցականներ և համայնքը ու ուրիշ տեղերից ժամանած դաշնակներ, տարբեր Ամերիկայից, Անգլիայից, որտեղ որ կան, հավաքվում են
ու որոշում են սկսել Արցախյան շարժումը։ Մարդիկ են ուղարկում եւ Արցախ, եւ Հայաստան, որոնք սկսում են ժողովրդին քարոզել ու ոտքի հանել։ Սկսվում են ցույցեր եւ Արցախում ժողովրդական պայքար է սկսվում, ոչ ռազմական, խաղաղ ցույցեր եւ Արցախում եւ Հայաստանում։ Լոզունգը, այսինքն միտքը որն էր, միանալ Հայաստանին, անկախություն եւ միացում, անկախություն եւ միացում, էս ա եղել, միացում Հայաստանին, ժողովուրդ ջան։ 87 թվին, երբ որ սկսվում է Արցախյան շարժումը, 88-ին տեղի է ունենում Սումգայիթի, Բաքվի ու Կիրովաբադի ջարդերը։ Եվ չհավատակ երբեք, այսինքն KGB-ն աշխատում է եւ մեր մոտ, եւ ընդեղ ռուսական KGB-ն իրա գործակալների միջոցով, ժողովուրդ ջան, դեռ սովետական, հələ Սովետ միությունը չէր փլուզվել, Սովետ միությունը փլուզվել է 91 թվին, բայց այդ դեպքերը կատարվել են 89-ին, Արցախը դիմում է Գերագույն խորհուրդ, քանի որ 89-ին տեղի էին ունեցել ջարդերը, հայերը լեղապատար փախել էին Ադրբեջանից, իսկ ադրբեջանցիները շատ հանգիստ, առանց մի վնաս կրելու, փոխանակել են իրանց տները, վաճառել են ու ով ուզել գնացել է, ով չի ուզել ազգանու փոխել մնացել է Հայաստանում։ Դիմում են Արցախը, դիմում է Սովետ միության, դեռևս Սովետ միության Գերագույն խորհուրդներ 89 թվին դիմում են խնդրանքով, Հայաստանին միանալու խնդրանքով, Ադրբեջանի կազմից դուրս գալու, Հայաստանի կազմ մտնելու խնդրանքով, դեռ ինքնավար վիճակում, բայց մերժում են բավարար չի, այդ Սումգայիթի, Բաքվի այդ ջարդերը հիմք չէր իրանց, որ օգնեին այդ ժողովրդին, չեն անում, բավարար չի, մի հատ էլ, այս բոլորը ես ասում եմ բոլոր նրանց ականջները լավ բաց են լսել, ովքեր դեռ իրենց հարազատ ու բարեկամ են համարում ռուս ազգին, մերժում են, դնում ու ջնջում են ինքնավարությունը, խորհրդի նիստում, Գերագույն խորհրդի նիստում, դնում ու ջնջում են ինքնավարությունը, այսինքն ավելի են հաստատում Ադրբեջանի կազմում, դրանից հետո Ադրբեջանը ոգևորվում է ավելի ու սկսում է ու զորք է ուղարկում Հայաստանի Արցախի խաղաղ ժողովրդի վրա, լայնամասշտաբ պատերազմ դեռ չի սկսվել, Հայաստանից էլ ոչ մեկ չի եղել դեռ, հարձակվում են շրջանների, գյուղերի վրա, զորքը, զինվորներ, անհատ մարդիկ չէ, զինվորներ, ինչ այլանդակություն ասես անում են, կանգնեցնող չկար, բայց Հայաստանում հանգիստ չէին, տեսնում էին ինչա կատարվում, տեսնում էին նաև, որ Ռուսաստանը կամ միջոցներ ձեռք չի առնում, կամ ձեռք է առնում Հայաստանի ու Արցախի ժողովրդի դեմ։ 1991 թվին, ժողովուրդ ջան, արդեն ռազմական գործողությունները գնում էր Արցախի ու Հայաստանի միջև, որտեղ Հայաստանից ստիպված եղան
օգնության գնալ պայմանական, այսինքն այդ կանոնավոր զորքը չէ, կանոնավորներ։ Վազգեն Սարգսյանը այդ շրջանում էր, որ 0-ից բանակ ստեղծեց, 0-ից, բայց դեռ բանակ ստեղծած չկար, ուղղակի կամավորներն էին ընդեղ կռվում, պաշտպանում, օգնում, որ չմտնեն, չբնաջնջեն, իսպար չբնաջնջեն այդ ժողովրդին։ Արդեն ռազմական գործողությունները կար, բայց լայնածավալ պատերազմ չկար, ուղղակի Ադրբեջանը իրան արտոնյալ էր համարել, արտոնություն էր տվել ինքը իրեն մտնելու զորքով, զենքով, ջարդելու, խոշտանգելու, ամեն ինչ թույլ էին տալիս այդ զինվորներին, ամեն վայրենություն, լկտիություն հայերի նկատմամբ։ Նպատակը երևի Արցախը դատարկելն էր, որ մարդիկ վախենան, դուրս գան, փախնեն։ Մի խոսքով ժողովուրդյան 1991 թվականի դեկտեմբերի 8-ին Բելարուսիայում տեղի է ունենում նիստ, բոլոր միութենական հանրապետությունների մասնակցությամբ, որտեղ լուծարվում է Սովետ միություն չարիքը, իսպար, արդեն օրենքով, բայց ստեղծվում է ԱՊՀ-ն, որը պիտի կարգավորեր այս երկրների միջև եղած հարաբերությունները։ ԱՊՀ կազմ մտնելը կամավոր էր, Հայաստանը մտնում է, Արցախը դիմում է, որ դուրս գա Ադրբեջանի կազմից, մտնի ԱՊՀ, թույլ չեն տալիս, էլի մերժում են, փորձում են այս ձևով մտնել Հայաստանի կազմ, Հայաստանի հետ մտնել ԱՊՀ, էդ էլ են մերժում։ Խոսքով ժողովուրդ ջան, ինչ դիմում լինում է, մերժում են ու այսինքն Արցախ ասելով Արցախի ժողովուրդն է դիմում, որ այդ ժամանակ պայքարում էր հանրահավաք, չգիտեմ ինչ որ Հայաստանի կազմի մեջ մտնելու ազատագրական պայքար էր մղում, ոնց կարողանում էր, մերժում են 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմատայում տեղի է ունենում համաժողով, որտեղ ընդունում են հռչակագիր, որտեղ ներկա են լինում Սովետ միության կազմի մեջ եղող բոլոր հանրապետությունների ղեկավարները և բոլորը ստորագրում են այդ հռչակագիրը, ճանաչելով իրենց տարածքային ամբողջականությունը և միաժամանակ մյուս հանրապետությունների տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանը 89,000 քառակուսի կիլոմետր, Հայաստանը 29,000 քառակուսի կիլոմետր, հետո ոնց է դարձել 28, չգիտեմ, նրանք էլ դարձել են 88, ինչա կատարվել, ճիշտն ասած, չգիտեմ, բայց այդ հռչակագիրը ընդունում է մի շարք կետեր, որոնք վերաբերվում են ազգային փոքրամասնություններին, ինքնավար հանրապետություններին և վերաբերվում են նաև այդ հանրապետությունների միջև հարաբերություններին, որտեղ ասվում է, որ այս հանրապետությունները պիտի
առնչվեն իրար հետ նորմալ բանակցային ճանապարհով եւ ազգային փոքրամասնությունների հետ նույնպես հակառակ դեպքում կպատժվեն, կկրեն պատիժ։ Բայց ռազմական գործողությունները արդեն տեղի էր ունեն, բախումներ ավելի ճիշտ, բախումները ռազմական արդեն Ղարաբաղի տարածքում տեղի էր ունենում։ Այս հռչակագիրը Ադրբեջանի կողմից ստորագրում է Մութալիբովը, մեր կողմից Լևոն Տեր-Պետրոսյան, ծածկանունը Քյոր Լևոն, ստորագրում է, ընդունում է, ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 89,000 քառակուսի կիլոմետր, վերադառնում է Հայաստան, ու դրանից հետո Մութալիբովը ստորագրելուց հետո Ադրբեջանը չի դադարեցնում իր ռազմական գործողությունները, հարձակումները, չի դադարեցնում, այսինքն խախտում է Ալմա-Աթայի պայմանագիրը, շարունակում է, դադարեցնելու փոխարեն շարունակում է։ Հայաստանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, ծածկանունը Քյոր Լևոն, վերադառնում է Հայաստան, ստեղ ասում է, որ ես վերապահումներ ունեմ, Գերագույն խորհրդի նիստ են հրավիրում, թե կառավարության նիստ, մի խոսքով, արդեն Գերագույն խորհրդի, չգիտեմ ինչա, կառավարության նիստ են հրավիրում, որտեղ Հայաստանը դառնում է Արցախի հովանավոր։ Այսինքն արդեն բացահայտ Հայաստանից կարային գնային կամավորներ օգնելու եւ այդ հարցերով Հայաստանը արդեն իրավունք էր վերապահում իրեն խառնվելու Արցախի գործերին։ Ու ասում է, որ ես վերապահում ունեմ։ Սահմանադրության ընդունում, նոր սահմանադրություն, որտեղ մտցնում են հենց այդ հղման մեջ, որ իրանք պահանջում են Արցախի վերադարձ Հայաստանին եւ Հայաստանը դառնում է Արցախի հովանավոր, ժողովուրդ ջան։ Դրանից հետո արդեն 91 թվից հետո նույնիսկ այդ հռչակագիրը արդեն սկսվում է 92 թիվը սկսվում է եւ սկսվում է լայնածավալ պատերազմ Հայաստանից գնացած ուժերի Արցախից արդեն կազմավորված զորքի Հայաստանից գնացած, որտեղ Վազգեն Սարգսյանը զրոյից բանակ ստեղծում ու տանում է օգնության մահապարտների գունդը չմոռանանք, ու սկսվում է արդեն լայնածավալ պատերազմ, որում մենք հաղթում ենք, բայց երբ որ նստում են բանակցությունների, չգիտես ինչի, ընդեղ ներկայանում եւ Հայաստանից, եւ Ղարաբաղից, եւ ռուսներ, բայց ոչ չգիտես ինչի չի բարձրացվում այդ հարցը, ինչի են զենքով, զորքով Ադրբեջանը, ինչի համար է մտել Ղարաբաղ, ասեմ ինչի համար չեն բարձրացրել, նախ որ չեն ուզեցել, ռուսները չեն ուզեցել, որպեսզի դա լինի շարունակական, որտեղ դա հաշտության պայմանագիր չէ, դա զինադադար էր, ժողովուրդ ջան։ Ու այս ընթացքում այդ զինադադարը կնքվում է, այդ հարցը չի շոշափվում, չի բարձրացվում, որ Ալմա-Աթայի
պայմանագիրը ստորագրելուց հետո Մութալիբովն աստորոն, բայց երբ որ Մութալիբովին հանում են, գալիս է Հեյդար Ալիևը, դե որպես կագեբեշնիկ, որպես քյոքված քաղաքական գործիչ, սա նիստ է հրավիրում ու այդ նիստով որոշում են, որ մտնեն ԱՊՀ եւ պատկերը ստեղծում, որ իրանք նոր ընդունեցին Ալմահաթայի հռչակագիրը, նոր ստորագրեցին, նոր հաստատեցին, բայց մինչև դա հաստատել են Մութալիբովը ընդեղ ընդունել է, եկել է Ադրբեջան, ճիշտ է, Ադրբեջանում ինչ-որ ընդվզումներ եղել են Մութալիբով, բայց միևնույնն է ղեկավարը եղել է ինքը ու հաստատել են, ժողովուրդ ջան, հաստատել են այդ պայմանագիրը, հաստատել են, բայց սա պատկեր է ստեղծում, իհարկե ռուսների հետ պայմանավորված, պարզ է, որ իբր թե, որ հետո իրանց առաջ չդնեն այ պայմանագիրը կնքելու ժամանակ շփոթեցնում է բոլորին, որ իրանց առաջ չդնեն այդ հարցը, Ալմահաթայում ստորագրել եք ու գիտեիք, որ չի կարելի, պատժվում է ռազմական գործողությունները, շարունակել եք ռազմական գործողությունները Արցախի նկատմամբ, բայց ինչի չեք դադարեցրել, որ հետո Հայաստանին համարեք օկուպանտ, տենց էլ արեցին, որ իրանք պայքարել են, որովհետև Հայաստանը օկուպանտ է, մտել է, որպեսի գրավի իրանց հողերը, ու ոչ մի բան են մասին, մերոնք էլ համեստաբար լռում էին, որովհետև իրանք չխոսքան հարցներ էին, որովհետև այդ ժամանակ արդեն Արցախի նախագահն էր 91 թվին, չգիտեմ ճիշտն ասած որ մեկն էր Արցախի նախագահն, բայց ամեն դեպքում այդտեղ կային մարդիկ, որ ազդում էին այդ իրավիճակի վրա եւ համեստաբար լռում էին ու չէին ասում, որ դու ես զորքով մտել, քո զորքն է մտել ու նեղացրել այդ ժողովրդին, նրանք ինքնապաշտպանվել են, ոնց եղավ Հայաստանը օկուպանտ, երբ որ մտնում էիք մորթում, բռնաբարում, սպանում, վառում, Հայաստանը այդ ամեն ինչը, որ չափից անցել է, նոր Հայաստանը որոշում ընդունելուց, համապատասխան որոշում ընդունելուց հետո նոր մասսայական սկսել է օգնել Հայաստանից փաստորեն կազմակերպված բանակ է եկել, զորք է եկել օգնության, բայց մինչև այդ Հայաստանը իր օգնելու օրինականացրել է, իսկ դուք Ալմահաթայում ստորագրել եք, եկել խախտել եք, մտել եք, որ բնաջնջեք այդ ժողովրդին, նորից ենթարկեք ցեղասպանության, ասող չի եղել ժողովուրդ ջան, այդ ինչի համար եմ ասում, որ իրանք շատ լավ կոզր են ունեցել իրանց ձեռքին, բայց չեն օգտագործել, դե հիմա դուք մտածեք, ինչի չեն օգտագործել, ու ես ուզում եմ հենց այդ, որ փողոցում ելույթ էր ունենում, այդ անպատկառ կնոջը ասեմ, ականջներդ լավ բացարա ու լսի, որ դիտավորյալ են բաց թողել այդ պահերը, այդ շանսերը, աշխատել են ուրիշ ուղղությամբ, Մութալիբովից հետո Ադրբեջանի ղեկավարը գալիս Հեյդար Ալիևը, որը շատ մտերիմ հարաբերությունների մեջ էր Քոչողլու հետ, այդ Թայլատ Քոչարովի հետ, իսկ Թայլատ Քոչարովը երբ որ
Ղարաբաղյան այդ պատերազմի ավարտից հետո մեր հայրենասեր նվիրված մարդկանց գլուխը կերավ հոկտեմբերի 27-ով ու դարձավ նախագահ, մինչև դա էլ վարչապետ էր, որ եկավ ներխուժեց Հայաստան իր կծորտի հետ միասին, արդեն որոշել էր, որ պիտի ձեր Արցախը վաճառեր։ Այդ Նիկոլ Փաշինյանին մեղադրելուց առաջ բարի եղեք, մի հատ հարց տվեք դրանց, որովհետև այդ կինը ասում է Սերժ Սարգսյանի ու բանի, այդ ինչ էր այդ Զիբիլյան, Քոչարովի անունը չտաս, ինչի, բա մի հատ հարցրեք, պարոնայք արցախցիներ, մի հատ հələ հարց տվեք, ասեք, ինչ ես պայմանավորվել 24 անգամ Հեյդար Ալիևի հետ, ինչի մասին։ Իմ վերջին լայվից հետո մեկը ինձ կոմենտ ա գրել, փաստաթուղթ ունես, որ Քոչարովը վաճառել ա, ծախել ա Արցախը։ Ինչ ասեմ ես տեսակի մարդկանց, ես որտեղից պիտի փաստաթուղթ ունենամ, եթե այդ բանակցությունների վերաբերյալ ցաղագրություն անգամ չկա, հայտարարություն անգամ չկա, թերթերի մակարդակով գրում են, հանդիպել են Հեյդար Ալիևը ու Քոչարովը, Քոչարյանի փրթե էլի, Քոչարովը հանդիպել են ու քննարկել են այս թերթի մակարդակով, որտեղից պիտի ես փաստաթուղթ ունեմ, ես ուղղակի ասեմ այդ հարցը տվողին, ես ամենասկզբում, երբ որ սկսել եմ իմ եթերները, ես ասել եմ, որ ես կապ մարդ եմ, որ կապ ունեմ տիեզերքի հետ, ես թափառող հոգի եմ, ես խոստովանել եմ, որ ես պայծառատես եմ, չեմ թաքցրել, շատ ժամանակ ընենց տպավորություն է, որ ես ներկա եմ եղել ընդեղ, լավ ինձ չեք հավատում, ձեր գործն է, տրամաբանեք, 24 անգամ, ինչի մասին են խոսել, Հայաստանի թիկունքում, կառավարության թիկունքում, ինչի է Հայաստանի տարածքը հանել աճուրդի, պարզապես այս տականքը վերջին հանդիպմանը բավականին մեծ սադարակում, ուշադիր ժողովուրդ սադարակում, Հեյդար Ալիևի մահվանից առաջ եղել է իրանց վերջին հանդիպումը, Հեյդար Ալիև արդեն հասկացել է, որ ինքը լավ չի, որ իր կյանքը երկար չի, իսկ այդքան ժամանակ այդ 24 անգամ սա ստիպել Ալիևին մտածի իր առնելու մասին Ղարաբաղը, հասկացրել է, որ ձերի քեզ Ղարաբաղ տվող չկա, մուծվի, ու ծախել է Ղարաբաղը Հեյդար Ալիևի վրա, այդ տրամաբանեք ժողովուրդ ջան, այդ դրանից հետո Հեյդար Ալիևը մահանում է, պայմանավորվում են, որովհետև սադարակում, երբ որ դուրս են գալիս վրանից, Հեյդար Ալիևը շատ ուրախ էր, իսկ սա մտահոգ, գումարը վերցրել էր, պայմանավորվել էր, բայց մտածում էր ոնց եմ տալու, պայմանավորվել են փուլ առ փուլ, ժողովուրդ ջան, տենց էլ արեց, փուլ առ փուլ Ղարաբաղը տրվելու էր Ադրբեջանին, բայց ես ուղղակի ուզում եմ, որ ես առանձին լայվով կդիմեմ Ադրբեջանի ժողովրդին, որ հարց տան
իրանց ղեկավարին։ Բանակցությունների ժամանակ բազմաթիվ անգամ, մի անգամ չէ, մի բանակցության մեջ չէ, տարբեր տեղեր, և Սերժը, և ես Չատլախը, Քոչարովը առաջարկել են վերադարձնել գրաված տարածքները։ Կա տեսահոլովակ, որտեղ ռուսական ռուս լրագրողը հարց է տալիս սրան, ասում է, դուք ձեզ համարում եք օկուպանտ, մի երկար մտածելուց հետո ասում է, չէ, բայց ասում է, այս ռազմական գործող, պատերազմի ընթացքում է, գիտեք, վերջերն է, ասում է, ռազմական գործողությունները դադարեցնելուց հետո մենք իհարկե կվերադարձնենք այդ տարածքները, բայց երբ որ Փաշինյանը եկավ իշխանության, գոռացին, ղժացին, հետույքները պատռեցին, որ եկել է հողերը տա, բայց էդի հենց Քոչարովի խոսքերն է տեսահոլովակը կա, հենց հիմա կա համացանցում, որ ասում է, ռազմական գործողությունները դադարելուց հետո գրաված տարածքները կվերադարձնենք։ Իսկ Փաշինյանը երբ որ եկավ իշխանության, ամբողջ իրանց լրատվականներով, իրանց լրբերով, իրանց սիրուհիներով, իրանց շրջապատով, իրանց չգիտեմ ինչերով, ընտանիքներով գոռում էին, որ եկել է, որ հողերը տա։ Հողերի նկատի ունեին այդ գրաված տարածքները։ Դրա համար Փաշինյանը ասեց, ես պիտի սկզբից բանակցեմ ու տեսնեմ ինչու՞մն է բանը, ինչ է կատարվում։ Ձեզ ինչ է թվում։ Հենց այդ կնոջն եմ ուղղում խոսքս, քեզ ինչ է թվում, այ կաշառված լրբի կտոր, այ քոսոտ, անգրագետ քոսոտ, քեզ ինչ է թվում։ Քեզ Փաշինյանը չհասկացավ, որ չի հասկացել ինչ է կատարվում։ Փաշինյանը ճանաչել է նախ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, առանց Արցախ։ Ոնց կճանաչեր Արցախով, երբ որ բան չէր փոխվել։ Ալմա-աթայի հռչակագրով Արցախը հաշված էր Ադրբեջանի կազմում։ Պատերազմից հետո էլ առաջին Արցախյանից հետո բան չի փոխվել։ Իսկ 20 թվականի պատերազմում մենք պարտվեցինք, որովհետև պիտի Բելոչկայի ծակերի փրչերից ադամանդներ կախվեր։ Ծալը պակաս Ռիտա Սարգսյանի փրչերից ադամանդներ պիտի կախվեր։ Լևոն Տեր-Պետրոսյանի տիկինը, ջհուդ տիկինը պիտի ըստ պահանջի չտեսած բաները տեսներ, հագներ ու վայելեր, մնացած իրա շրջապատով հանդերձ նրանց կանայք։ Ով էր մտածել Հայաստանի մասին, ով էր հոգացել բանակի հարցերը, ով էր հոգացել է ժողովրդի հարցերը։ Երկու բոս, մի կողմնա տնգացրել Քոչարովը, մյուսին էլ մյուս կողմնա տնգացրել ու փոդքաստ է տալիս, ասում է, իմ ժամանակ եղել է տնտեսական աճ, քո ժամանակ տականք, այդ տնտեսական աճ չի եղել, քո հարստությունն է աճել, այդ տնտեսական աճը գնացել է քո չոլախ, թոփալ, Բելոչկայի ու քո թուլեքի ծակերը, բերանը, ուրիշ տեղեր, ադամանդների բան եմ ասում արել, գործն եմ աշխուժացել, բա ուր էին այդ ադամանդները։ Ոսկերչության մեջ լկտի
ամբարոյականի ծնունդ, իմ եղբայրն էլ, հոր եղբորս տղան էլ ոսկերի չէին, ու հենց թանկարժեքի գործով, տվար քո գալուց հետո իշխանության, ոսկերիչները աշխատում էին փշրանքներով ադամանդել, մեծ քարերը մտնում էր քո թոփալ բելչկայի համապատասխան ծակերը, ու ծալը պակաս Ռիտա Սարգսյանի ծակերը, քո գալուց հետո իշխանության ոչ մի ադամանդ շրջանառության մեջ մեծ չափերի չի եղել, մինչև է եղել է, բայց քո գալուց հետո չի եղել, բա իհարկե զարկ տվեցիր այդ ադամանդագործությանը, բայց ոչ ժողովրդի համար, տնտեսական աճը ամբարոյականի զավակ, ժողովուրդը ինքը իրա վրա պտի զգա, ոչ թե քո չատլախ ընտանիքը զգա իրա վրա, չատլախ դու զգաս քո վրա, հələ հարցրու ժողովուրդը իրա վրա զգացել է քո տնտեսական աճը, Կովկասյան վագր էին ասում, են բոզերն էլ մի հրճվում են, մի ցենց տարված, հիացած, իհարկե չի ասի, թե Ագնեսը այսօրվա դրությամբ հիացած է, զզվանքով էր նայում երկուսին էլ, այնքան որ մտել այդ ճահիճը չի կարում դուրս գա, իսկ այն ծալը պակասը, Աննա Գրիգորյանային զիբիլա մի հիացած էր նայում դրան, աղջի ջան ինչի վրա ես դրա հիանում, ճամրտված փալասի կտոր, ճամրտված, գոնե տունդ հարթուկի մի հատ դրան, մարդաշնորհքի գա, ծուր բերելով, իրա ստերով, իրա լկտիությամբ, պադոշերեսի վրա ես հրճվում, Աննա Գրիգորյան ինքնասպան ես ալնելու, տես, ժողովուրդ բոլորը թիշեք, այդ ժամանակ ես քեզ մի հատ լավ ամուր պարանք ուղարկեմ, որ կախվես, հասկացար, այդ կախվելու պահին կհիշես քո այդ հրճվանքը, որ նստած հրճվում էիր այդ ծուր բերան, դավաճան, լկտի մարդու սատերով, քեզ էլա սպանելու, գնացել մտելս հրեշի բերանը, կուլա տալու, ժողովուրդ ջան, կարծում եմ, որ ես հասա իմ նպատակին, ձեզ ինչքան կարողացա ներկայացրեցի այդ պատմությունը, թե ոնց է հայտնվել Արցախը Ադրբեջանի կազմում, ոնց է հետո Ալմա Աթայի պայմանագրով Ադրբեջանի հետ դուրս եկել միության կազմից, իսկ մինչև այդ արդեն Արցախը, քանի որ մերոնք ազատագրել էին Արցախը, այդ ազատագրում հաշտության պայմանագրից հետո, թե մինչև այդ, ճիշտ ասած ես տենց լավ չֆիքսեցի, երբ Արցախը կարծեմ 91-ին է հենց իրան հայտարարել, ինքնահռչակել անկախ հանրապետություն, որը ոչ մեկը չի ճանաչել, չի ընդունել, ու տենց էլ ձգել են, իբր թե բանակցում են, մինչև փուլ առ փուլ, պարոն Քոչարովը հանձնի Արցախը ու գցի Փաշինյան Նիկոլի վրա, ու տիկին ջան, քո նման
անգրագետ, տգետ փալաս փուլուսները կանգնեն փողոցում ելույթ ունենան, որ Նիկոլ դու տվեցիր Արցախը։ Նիկոլը գնացել ստորագրել է։ Նիկոլ Փաշինյանը ասեց. բոլորը ասում էին մնացեք, պայմաններ ստեղծեցին, որ ձեր Արայիկ Հարությունյանը այդ ղզիկ ամտերը գնա բանակցիր։ Մի օրվա մեջ Քոչարովը փոխեց իշխանությանը։ Մի օրվա մեջ նրանց հանձնեց, սրան էլ ասեց կգնաս կլուծարես, որովհետև վերցրել էր Արցախի համար վաղուց։ Ու հիմա էլ որ հարց են տալիս, լկտի ձևով խուսափում են։ Լկտի ձևով։ Ժողովուրդ, սրանք ասելու բան էլ չունեն։ Սրանք ծրագիր էլ չունեն։ Սրանք ոչ մի բան չունեն ձեզ տալու, բացի վերցնելուց, խլելուց։ Այդ ուժեղ Հայաստանը, որ իրան համարում է ուժեղ ղեկավարը, ուժեղ մարդը, չի գա կաշառք չի բաժանի։ Հա, իդեպ այդ Կանզասին, որ բռնել են։ Ժողովուրդ, ես չեմ հասկանում։ Այդ մարդու քիթը պոկել նորից կպցրել են։ Այդ ինչ սիֆաթ է դրա այդ դեմքը, դրա այդ կերպարը։ Մարդ էլ չի է մարդու նման, հետախույս։ Ինչ հետախույս։ Հետախույսը առաջինը պետք է քիթսակ ունենա, դրա քիթը պոկած է։ Ու ուզում են տպավորություն ստեղծեն, որ Կանզասը ինքը իրանով է, հա, տենց բաներ կազմակերպել, իրանք տեղյակ չեն։ Ժողովուրդ, մի մոռացեք, որ Նարեկ Կարապետյանը այն տղեն է, ով ծեծի է ենթարկել այն բիզնեսմեն տղային, որ Մոսկվայում այդ մրցույթի է մասնակցել տենդերի, շահել է Գազպրոմի ու նույն բիզնեսն է արել, կանչել են, ասել են, այդ մեզ վնաս ես տվել քո բիզնեսով, կամ 10 միլիոն ես տալիս, կամ քո բիզնեսի 50%-ը։ Ու գիտեք ինչքան սենց, կարծեմ Վահի է անունը, եթե չեմ սխալվում, ինչքան սենց Վահեներ, ինչքան սենց նոր բիզնեսմեններ են սրանք այսեն տարորել, թալանել։ Այդ տղան ստիպված է եղել թողնի ամեն ինչ գնա Ամերիկա, առել են բոլոր դատավորներին, դատախազներին, քննչականին, բողոքել է, բայց գործը առաջ չի գնացել, ծեծի էին ենթարկել Նարեկ Կարապետյանը ռեստորանում իր ընկերների միջոցով ծեծել է այս տղային, ինչի համար, իրանց բիզնեսից անելու համար, դե ուրեմն իմացեք, Սամվել գոռացողներ, փողով դրանց այդ բաներին, հավաքներին գնացողներ, ձայն տվողներ, իմացեք, երբեք ձեր երեխաները, բացի սևագործ բանվորությունից, ուրիշ բան չեն կարողանալու անեն, բացի ճորտությունից, ստրկությունից, կիսասոված աշխատելուց սրանց համար, ուրիշ բան չերազեք, չի լինելու, կամ պիտի իրանց բիզնեսի 50%-ը տան սրանց։ Ինչ տարբերություն։ Սերժիկի աղբերը Ալեքսանդր Սարգսյանը, թե սրանք, ձեր համար ինչ տարբերություն, ով այդ 50%-ը կդնի ձեր երեխեքի վզին, հազիվ մարդիկ բիզնեսմենները սկսել են, մանր բիզնեսը, մյուս բիզնեսը սկսել են աշխատել, նեղացնող չկա, հազիվ ես մարդը Նիկոլ Փաշինյանը հանել է, ուզում է, հանել է մի կիսով չափ, ուզում է լրիվ ամբողջությամբ հանի այս երկիրը դնի ուղիղ ճանապարհի վրա,
Դուք փոխարենը Նիկոլ Փաշինյանին սատար կանգնելու գնում եք դրա հետևից, ձեր երեխեքի վրա 50% դնողների հետևից եք գնում, հա, հացը խլողների հետևից եք գնում, մորթողների, ծեծողների հետևից եք գնում, քանի հոգույա ծեծել տվել Նիկոլ Փաշինյանը, հլա ասեք իմանանք, կամ Աշոտիկը իրա տղեն, կամ Աննա Հակոբյանը, կամ են աղջիկները Փաշինյանի, քանի հոգու են ծեծել տվել, բայց Նարեկ Կարապետյանը եկել ասելա հոպարս ասում է, որ պիտի քո բիզնեսի 50%-ը տաս կամ $10 միլիոն, հակառակ դեպքում ծեծ կուտես ռեստորանում, ու մենք էլ չենք դատվի, որովհետև փող ունենք, ինչի մասին եք երազում, ու այդ կանզասա ինչ զիբիլա, այդ անքիտ քոսոտը, ձայնագրության մեջ հերոսը ասում է, ինքը իրան հերոսի կոչում է տվել, դրա ինչն է հերոս, մի մարդու, որ քիթը պոկել են վրայից, էդի հերոսը, քիթը պոկած նորից կպցրած է, պարզ երևում է, այդ քիթը, որ դեմքից պրճոկել են, այդ վաղտ հերոս չի եղել, այդ ինչ հերոս է, հերոսը տենց թալանված դեմք է ունենում, հերոսը, էդի որ են բանին են, ակցենտից խոսակցությունից երևում էր, որ Ղարաբաղցի է, շոր հույսեր է տալիս, ես իմ ինչեր անում, կամ այդ մարդը, որ հավատում է դրան, լսի ինգեր ջան, հետո քեզ տենան, շանտեղ չեն դնելու, ոչ քեզ, ոչ քո երեխեքին, ոչ քո այդ շրջապատին, ասել են դու ով ես, հելը փախից տեղից, աշխատանք, իհատակ, աշխատել, այդ չհասկացա, մինիստրի պաշտոն է ուզում, լիքը աշխատանք է, գնա աշխատի, եթե աշխատել ես ուզում, ըքը ձնրոտ, ականջներով ծապ եք տալիս, լավ ժողովուրդ ջան, ինչքան փորձում եմ առանց էմոցիաների չի ստացվում, էլի ձայնս քաշվեց, լայվից առաջ ասում եմ, չեմ կատաղելու, բայց որ մտածում եմ և վեր եմ լուծում դրանց, չի ստացվում, ուղղակի ժողովուրդ հասկացեք մի տարական ճշմարտություն, մենք չենք կարա տերիտորիալ ամբողջականությունը չճանաչեինք, հատկապես մերը, կասեի, բա որ դուք չեք ճանաչում, բա մենք ոնց ճանաչենք, իսկ ինչի հիման վրա ճանաչենք նաև Ղարաբաղը Հայաստանի կազմում էր, հա, հաղթանակից հետո կանգնեցին ասեն, ինչ Հայաստան, իշպան, մենք անկախ ենք, որ թալանեն, այ Թուրքի խոխան դիտավորյալ էլ այդ ընթացքը տվեց, որ նախ ժամանակ տա Ալիևին պատրաստվելու, հետ ստանալու, երկրորդն էլ Հայաստանի կազմի մեջ որ լիներ, Ալիևը ոնց կհարձակվեր Հայաստանի տարածքի վրա, Հայաստանը ճանաչված միջազգայնորեն, տարածքա, այդ դրա համար էլ չմտան Հայաստանի կազմի մեջ, ժողովուրդ ջան, արցախցիներ, ձեզ եմ ասում հատկապես, պայքարը սկսվել էր միացում կարգախոսով, ինչ եղավ այդ միացումը, ինչի հանվեց այդ միացումը,
Արցախը հանվեց բանակցային սեղանից, միացումը մոռացան, հլը մի բան էլ են թրիքի կերպարանքով, Վիտոսը ասում էր, ով կասի Արցախը Հայաստան է, թող Արցախ չգա, ոտները տեղն էր բռնել, ամենայն դեպս ձեզ տենց էր թվում, կերակ, անուշելնի, ժողովուրդ ջան, եթե հիշեք, չմոռանաք, եթե մեր տղաները 44 օրը չկանգնեին, եթե Փաշինյանը չընդուներ այդ մարդը, մեր ժողովուրդը չընդունեին այդ մարդը չկանգնեին, իմացեք, որ Հայաստան չկար ժողովուրդ, այն օրը Վլադիմիր Էչյանը այդ մարդը զինվորականը ռուսերեն լեզվով էլ միշտ լայվեր բանան, շատ հարցում էի իր այդ իհարկե համաձայն չեմ, բայց այդ հարցում լրիվ համաձայն եմ ու Իրանից առաջ ես ասեց մտնելու էին Սյունիք, պլանավորած էր, ժողովուրդ ջան, այդ պլանը հաստատած էր, Թուրքիայում ունդեղ ներկայ եղել նաև Շոյգուն, մտնելու էին Հայաստանի տարած գրավելու էին, ինչքան կարողանան, մնացածն ռուսները կգային փրկելու, կմասնային Ռուսաստանի կազմում ու վերջ, ժողովուրդ ջան, ամեն ինչն էլ կլինի, մի քիչ համբերել է պետք, իսկ եթե դուք հանգարց թույլ տաք, որ սրանք ինչ-որ բանի հասնեն, նույնիսկ եթե թույլ տաք, որ մտնեն խորհրդարան, դուք իմացեք, որ էլի հարամելու խորհրդարանը, ոնց որ մկանը բերեք գցեք ճաշի մեջ կամ կաթի մեջ, այտենց մի բան է կանելու, նենց արեք դրանք խորհրդարան էլ չմտնեն, դրանք ծրագիր էլ չունեն, դրանք նպատակ էլ չունեն, միակ նպատակը թույլ չտալ Հայաստանը ունենա պետականություն, դրանք բոլորը Մոսկվայից տեղադրված են, նույնիսկ այն երկու կուսակցությունը, որ Եվրոպա մետ էին ձևանում ու միացան դրանց, ժողովուրդ ջան, տրամանբանեք, մի հատ նստեք մտածեք, ոնց կարան սրանք լավ հարաբերություններ ունենան Ամերիկայի կամ Եվրոպայի, երբ որ Ռուսաստանը այսօրվա դրությամբ թշնամի է նրանց հետ, իսկ իրանք աշխատել են, իրանց փողերը Ռուսաստանում է, ու իրանք եկել են ռուսական FSB-ի ծրագիրը իրականացնելու, մտածեք, տրամաբանեք ու կհասկանաք, որ ձև չկա, իսկ այդ երկու կուսակցությունները հատուկ ստեղծվել էին այս օրվա համար ու պարտակել են երեսին քող են քաշել, որ Եվրոպամետ են, բա ուր գնաց դրանց Եվրոպամետությունը, ինչ եղավ, որ հանգարց որոշեցին միանան սրան, իսկ դբիլն արեկի կփորձում այլ է ժողովրդին խապի, այդ թույնի կտորը, որ անմեղ գառն ու կա ձևանում, այդ թունավորոցը, փորձում է ժողովրդին խապի, թե մենք սրանց հետ ձեզ Եվրոպա ենք տանելու, լավ, ժողովուրդ ջան, սրանց մասին շատ բան կա խոսալու, իմ նպատակը էդ էր, որ ես ձեզ բացատրեմ տեղին, պատմեմ, ներկայացնեմ թվերով, տարեթվերով, ոնց է եղել, որ Արցախը հայտնվել է Ադրբեջանի կազմում,
որ հենց արցախցիների սիրած պաշտած ռուսները մեզանից խլել տվել են նրանց։ Այդ հենց խլել տվել են նրանց, ու հետո էլ նենց են արել, որ մնա նրանց, հետո էլ նենց արեցին, որ էլի մնա նրանց։ Տեսակ մեր հաղթանակներ ջարեցին, էլի հետ տվին։ Ասին արպուպուշ հանգար չլացես, արքու Արցախը, արքու Ղարաբաղը, մենակ չլացես, որովհետև մի ազգ են, մի ժողովուրդ, թաթար, մոնղոլ թաթար, ինչի պետք է նրանց սիրտը մեր վրա ցավա։ Հենց ձեր սիրած ռուսներին եմ ասում, ինչի պետք է ցավա, ինչ ունեն ընդհանուր մեր հետ։ Հələ մտածեք, բայց նրանցից շատ բան ունեն, նույն արմատից են աճել։ Մի խոսքով ժողովուրդ ջան, էլի բաներ կա ասելու, բայց այսօր եկեք սրանով վերջացնեմ։ Եվ Facebook-ում եւ շատ բան ունեմ խոսելու։ Ու հաջորդ լայվում կանրադառնամ էլի շատ կարևոր թեմաներ կան։ Կանրադառնամ դրանց ժողովուրդ ջան։ Ու տեսնենք այսքանի օրը ինչա կատարվում։ Հա, ընդհանուր մի բան էլ ասեմ ես ռուս-ուկրաինական պատերազմի մասին։ Շատերի մոտ տպավորություն է, որ պատերազմը դադարելու է, բայց ես այդ կարծիքին չեմ։ Զելենսկին չի տա Դոնբասը։ Նույնիսկ Եվրոպան առաջարկում է Զելենսկուն արտահայտ ընդունել Եվրոխորհուրդ, եթե համաձայնվի Դոնբասը ամբողջությամբ տա։ Փոխանակում են առաջարկում, բայց չեմ կարծում Զելենսկին գնա այդ քայլին։ Չեմ կարծում ժողովուրդ ջան։ Չեմ ուզում հիմա ասել, ձեզ վախացնել, բայց չգիտեմ, ինչ-որ եթե հիմա դրանց մեջ համաձայնություն չկայացավ, այդ պատերազմը շատ վտանգավոր ընթացք է ստանալու, ընդհուպ մինչև ատոմային ռումբերով պատերազմ։ Ժողովուրդ ջան, հենց որ կապրենք կտեսենք, բայց շատ նենց նուրբ հետաքրքրական պահեր կան, ես մյուս լայվում կաշխատեմ անդրադառնալ դրանց, ու եթե նոր ազդակներ ունենամ տիեզերքից, անպայման կկիսվեմ ձեր հետ, ժողովուրդ ջան։ Այսօր այսքանը, պինդ պահեք խաղաղությունը, սատար կանգնեք այս իշխանությանը, ներկա պահին, այս իշխանությունը ու բոլոր այն իշխանությունները կպահեն խաղաղությունը, ովքեր կանգնած են այս իշխանության, այն կուսակցությունները ներողություն, կուսակցությունները կպահեն խաղաղությունը, ովքեր կանգնած են այս իշխանության կողքին, ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, մի խաբնվեք, ոչ ոքի, ստում են, դրանք ստում են, դրանց համար կարևոր է իրանց գրպանն է, իրանց շահն է, դրանք վաղուց ուրացել են, հայրենիքն էլ, հայ ժողովրդին էլ, չնայած խոսում են ինքնության մասին, ժողովուրդ ջան, ասում է երգիչ Վալերն է ասում, ճանապարհով չգնացած խոսում են ճանապարհի մասին, մարդուն չճանաչած խոսում են մարդու մասին։ Ժողովուրդ ջան, եկեք սրանով վերջացնեմ, խաղաղություն հայոց աշխարհին, ձեզ բոլորին, առողջություն, լավ օրեր, հանգիստ եղեք, ամեն ինչ լավ է լինելու, հունիսի 8-ին Հայաստանը քեֆ է լինելու, այսքանը կհանդիպենք, բարին են ձեզ, կհանդիպենք։